Բարև ձեզ, ձեր հետ Էլմիրան է, այսօր պատրաստելու ենք թաբուլե։ Սկզբի համար պետք է 250 գրամ բլխուր, տեսեք ինչ չափի է, ոչ շատ մեծ, ոչ շատ մանր։ Դեցնում ենք տառայի մեջ։ Ավելացնելու ենք եռացրած ջուր, մինչև որ ծածկի, թրջվի, շատ չենք լցնելու։ Շատ չենք անում ջուրը։ Սրբիչով հակում ենք, ծածկում ենք և ահա, այսպես թողնում ենք, մինչև բլղուրը լավ փափկի և սառչի, հետո կշարունակենք։ Մինչ բլղուրը սառչում է, մենք կարող ենք այդ ընթացքում կտրատել կանաչին, սոխը, մարոլը, մեզ անհրաժեշտ է մարոլ կամ հազարաթերթ, ինչպես ասում են, համեմ, մաղադանոս, 1-1 կապ և 1 կապ կանաչ սոխ։ Մեզ հետագայի համար անհրաժեշտ է տոմատի մածուկ, մոտ 2-3 ճաշի գդալ, կիտրոն, արևածաղկի ձեթ, աղ և սև պղպեղ։ Լավ, մենք կսկսենք կտրատել մանր, ինչքան հնարավոր է, շատ մանր։ 3 ամենը կտրատեմ, հետո կմիանամ ձեզ։ 3 ամբողջ կանաչեղենը կտրատել եմ։ Մեր բլղուրը արդեն պատրաստ է, ոչ մի դեպքում տաք վիճակում չլցնեք կանաչի վրա, թողնում եք լավ սառչի, տեսեք ինչպես է ուրչել բլղուրը, ամբողջությամբ փափկել է և բարձրացել։ Բլղուրը ավելացնում ենք կտրատած կանաչեղենի վրա։ Ավելացնում ենք տոմատի մածուկը։ 3 ճաշի գդալը բավական է այսքան։ Ավելացնում ենք կիտրոնի հյութը, կարող ենք և ճզմիչով անցկացնել և այսպես։ Կարող ենք նաև լիմոնի աղով անել, բայց բնական կիտրոնն ավելի լավ է ստացվում աղցաններում։ Ավելացնում ենք աղ ըստ ճաշակի, կարող ենք նաև համտեսել աղը ձեզ ոնց հարմար է։ Սև պղպեղ, 1 թեյի գդալ, արևածաղկի ձեթ։ Մոտավորապես 4-5 ճաշի գդալ և խառնում ենք։
Մեր ախորժելի թաբուլեն։ Լավ խառնում ենք կանաչու հետ։ Բլղուրը ոչ մի դեպքում տաք կամ գոլ վիճակում չլցնեք, կթողնեք լավ սառչի, որ կանաչեղենը թարմ մնա, խաշվածի պես չլինի։ Ահա, պատրաստ է մեր թաբուլեն։ Հիմա կլցնենք մատուցվող ամանի մեջ։ Կարող ենք նույնիսկ կարմիր լոլիկ կտրատել մեջը տեսքի համար, մառոլով զարդարել, ուտում են նաև թարմ մառոլով։ Ահա և մեր գեղեցիկ աղցանը։ Շատ ախորժելի տեսք ունի։ Շատ հեշտ է պատրաստվում, արագ և համեղ է շատ ստացվում։ Անպայման կփորձեք, բարի ախորժակ։ Ձեր հետ էր Էլմիրան, իմ ալիքն է Էլմիրա Food Court. Բարի ախորժակ։